1991 թվականը սկսվում է համամյութենական նոր շարժումով, ինչ անել, որպեսզի հնարավոր լինի պահպանել խորհրդային միությունը։ Կենտրոնական իշխանությունները որոշում են հանրաքվեի միջոցով նոր շունչ հաղորդել կայսրությանը։ Հանրաքվեն նշանակվում է մարտի 17-ին։ Հայաստանի խորհրդարանը 5 այլ հանրապետությունների հետ հանրաքվեին չի մասնակցում։ Եթե մի ժողովուրդ ունի անկախություն, ապա նա ունի միայն մեկ ազգային նպատակ՝ անկախություն ձեռք բերել։ Մնացած բոլոր ազգային հարցերը ածանցյալ են դրանից եւ հնարավոր է լուծել միայն անկախ պետականություն ունենալու դեպքում։ Հայաստանի Գերագույն Խորհուրդը փետրվարին սկսում է քննարկել անկախության հանրակրթվի անցկացնելու գաղափարը։ Քաղաքական բոլոր ուժերը, այդ թվում հայ կոմունիստները, կողմ են արտահայտվում։ Ոչ խորհրդարանում երկու պատգամավոր է դեմ։ Մենք ոչ մի բան չենք անում այս շրջապատումից դուրս գալու։ Նույնիսկ մեր հարևան Պարսկաստանի հետ մենք չենք կարողանում կապ ստեղծել, որպեսզի ճանապարհ բացենք։ Ես հարցեմ տալի, մենք ինչպես պետք է այդ անկախությունը վայելենք, երբ որ հնարավորություն չունենք ոչ կերակրելու մեր ժողովրդին, եւ ոչ էլ պաշտպանելու։ Խնդիրը առաջանում, թե երբ կազմակերպել հանրաքվեն։ Ավելի խոշոր խմբավորումը ԽՍՀՄ օրենքով թե չէ։ Այսինքն, ԽՍՀՄ, եթե ոչ ԽՍՀՄ օրենքով, ինչքան արագ, այնքան լավ։ Չէ, դա հոգեբանորեն սխալ է։ Մենք ԽՍՀՄ օրենքով չենք անցկացնում։ Ուղղակի մենք անցկացնում ենք ռեֆերենդում, բայց չենք ուզում, որ շեղվի ԽՍՀՄ օրենքից։ Վտանգ կար, որ ժամկետի վերաբերյալ քննարկումները համաժողովրդական տարակարծություններ կարող են առաջացնել։ Կարծում եմ պետք է մենք անենք միջև մարտի 17-ը, արագը պետք է անցկացնենք, եւ այսօր ինչքան դա լավ որոշենք, այսինքն առանց կասկածների, նույնքան առանց կասկածների մեր ժողովուրդը կասի այո անկախությանը։ Որքան այստեղ մենք կասկածում ենք, այնքան ավելի կասկածի բացիլը տարածում ենք մեր ժողովրդի մեջ։ Դա ակնհայտ բան է։ Խորհրդարանն ի վերջո որոշում է հանրաքվեն կազմակերպել սեպտեմբերի 21-ին, մարտի 17-ին տեղի ունենում ԽՍՀՄ-ը փրկելու վերաբերել հանրաքվեն, ինչից անմիջապես հետո Շահումյանի շրջանում սկսվում է տխրահարճակ գործող օպերացիան։ Ծադրանքներն տեղի ունենում Հայաստանի սահմանի ողջ երկայնքով։ Օգոստոսի 18-ին Մոսկվայում տեղի ունենում հեղաշրջման փորձ, որը մի քանի օրից տապալվում է։ Ճիշտ ասածի մտքով չեր անցնում, որ Ելցինի հետ հնարավոր կլինի կապվել անկեղծ։ Որտեղ ամսի 18-ին ես Ելցինին շատ էի փնդրում հեռախոսով։ Ինք Ալմատայում էր, զանգեցին Նազարբայևին, ուզում են Ելցինի հետ խոսել Արցախի հետ կապված հարցերով, ինձ ասացին, որ գնացել են սարերը եւ կապ չկա։ Ես մի քիչ ավելի մեծ կարծիք ունեի դավադրությունը կազմակերպողների մասին։ Հեղաշրջումը պաշտպանած Պոլյանիչկան, որ Ադրբեջանի Կոմկուսի երկրորդ քարտուղարն էր եւ Ղարաբաղի ղեկավարը, փախչում է Արցախից։ Սեպտեմբերի 2-ին ժող պատգամավորների Լեռնային Ղարաբաղի մարզային եւ Շահումյանի շրջանային խորհրդների համատեղ նստաշրջանն ընդունում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ստեղծման հռչակագիրը։ Հայաստանը սկսում է պատրաստվել անկախության հանրաքվեին։ Հանրաքվեին գրանցվում է ընտրության իրավունք ունեցողների մոտ 95%-անոց մասնակցություն, մասնակիցների ավելի քան 99%-ը այո է ասում անկախությանը։ Սեպտեմբերի 23-ին Գերագույն խորհուրդն ընդունում է իր պատմական որոշումը։ Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհուրդը հրճակում է Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն։ Ոչ միայն Հայաստանում, այլև ողջ աշխարհում սեպտեմբերի 21-ը դառնում է համազգային տոն։ Հայրենի ժողովուրդը շաբաթ 21 սեպտեմբերին ականջալուր Արամ Մանուկյաններին շարանկած ազատագրային ցայնին հանդգնություն ու կաչություն ունեցավ 99.3%-ով այո ասելու անկախության եւ ազատության ցայնին։ Դեկտեմբերի 10-ին անկախության հանրաքվեի անցկացվում նաև Լեռնային Ղարաբաղում եւ հրճակվում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյան։